Ասած տեղյակ չեմ, ինչ գործի մասին է խոսքը գնում, հիմա հուսով եմ կտեղեկանամ։ Այս վերջին տարվա մեջ, ավելի կոնկրետ ասած, ուղիղ անցած տարի այսօրվանից սկսած, ես 100-րդ անգամ այցելում եմ իրավապահներին։ Սորոսականները տարբեր կեղծ և սուտ մատնություններով փորձում են քրեական հետապնդում իրականացնել իմ նկատմամբ, սակայն այդ բազմաթիվ այդ կեղծ սուտ բողոք դիմումներից որևէ մեկին ընթացք չի տրվում և բնականաբար որտեղ դրանք սուտ և կեղծ տեղեկություններ են իրենց մեջ պարունակում և սա 100-րդ հոբելյանական իմ այցելությունն է իրավապահ մարմիններին։ Մի քիչ Մալացիայի ոստիկանությունից եմ նեղացած, որովհետև Մալացիայի ոստիկանությունը վերջերս շատ պասիվ է իրան պահում, որովհետև մենք շատ հետաքրքիր տեմպով սկսեցինք։ Առաջին հիշում եմ, առաջին մոտ 15 այցելություններս Մալացիայի ոստիկանություններ, սակայն ընթացքում այդ ոստիկանության բաժինը դուրս մնաց մրցակցությունից ու ոնց ոնց այնպես ստացվեց, որ Արաբգիրի քնչականը առաջ անցավ ու 100-րդը էստեղ եղավ։ Որևիցե տեղեկություն չունեմ, սակայն ինչպես նաև խոստացել եմ, այդ գիրքը վերել եք, գիրքը, ուրեմն նաև խոստացել եմ մեկը, խոստացել եմ, որ այն սորոսականին, ով որ ում սուտ մատնության, ում կեղծ ցուցմունքի արդյունքում ես 100-րդ անգամ այցելում եմ իրավապահ մարմիններին, ինձանից մակագրությամբ կստանա այս գիրքը, իմ ստեղծագործությունը, Սոդոմի փիար, այս գիրքի իմ կողմից նվեր կստանա։ Նաև ծաղկե փունջ եմ պատրաստել, քնիչի համար, բայց գիրքը վերցրու։ Ծաղկե փունջ եմ պատրաստել իմ քնիչի համար, որովհետև ես այս վերջի շրջանում այսպես հոգեբանական կապվածություն ձեռք բերեցի իրավապահ մարմիների հետ, առավելևս եսի տեղեկացա, որ քնիչը կին է և պատշաճ որոշել եմ ներկայանամ ծաղկե փնջով։ Մաղթում եմ սորոսականներին երազանքներ իրականացում, ես կարծում եմ, որ այս տարվա ընթացքում նրանց մենք այսպես ավելի կոշտ մեթոդներով իրանց հարցերը կլուծենք, որպեսի մարդիկ ստիպված չլինեն այսպես շարերի, սուտ մատնությունների պատճառով իրանց գործերը թողեն ու գնանգան իրավապահ համակարգեր։ Ես սկսել եմ պրոցեսից հաճույք ստանալ, իսկ դա շատ վտանգավոր է սորոսականների համար, շատ վտանգավոր է։ Ես սկսել եմ գերագույն հաճույք ստանալ սորոսականներին նսեմացնելուց և ստորացնելուց։